BBC-ի եթերում Հայաստանի վարչապետի հետ ծանր զրույցը ծանր թեմայի շուրջ է ծավալվել։ Նիկոլ Փաշինյանն իշխանության գալիս խոստացել էր գտնել Արցախյան հիմնախնդրի հանգուցալուծման խաղաղ ճանապարհը։ Hard Talk ծանր զրույց հաղորդաշարի հաղորդավարի այս հիշեցմանը հաջորդել է նախորդ ամիս հայ-ադրբեջանական սահմանին ծավալված ռազմական գործողությունների մասին հիշեցումը։ Խաղաղությունը չի կարող ձեռք բերվել Հայաստանի միակողմանի գործողություններով։ Իրական խաղաղության կհասնենք, եթե Ադրբեջանն արձագանքի Հայաստանի ջանքերին։ Դառնալով Հայաստանի վարչապետ, ես առաջարկեցի խաղաղության նոր բանաձև։ Այն է, Արցախյան հիմնախնդրի ցանկացած լուծում պետք է ընդունելի լինի Հայաստանի, Արցախի և Ադրբեջանի ժողովուրդների համար։ Ես Հայաստանի առաջին ղեկավարն եմ, որը նման լուծում է առաջարկել, բայց դժբախտաբար Ադրբեջանի նախագահը չի արձագանքել իմ առաջարկին։ Ադրբեջանն է հարձակվել Հայաստանի վրա, պնդել է Փաշինյանը, այդ երկրի ղեկավարին մեղադրելով ռազմական հռետորաբանության ու հիմնախնդիրն ուժով լուծելու փորձերի մեջ, բայց որպեսի միջազգային հանրությունն ամեն անգամ չգուշակի, ի վերջո ով է նախահարցակը, Հայաստանը կարևոր և անհրաժեշտ է համարում շփման գծում մոնիթորինգի մեխանիզմի ներդրումը։ Ինչու եմ ես ասում, որ Արցախը Հայաստանն է։ Նախ, որովհետև Արցախը մի քանի հազար տարի բնակեցվել է բնիկ հայերով, եւ ի դեպ Արցախ անունն ունի հազարամյակների պատմություն։ Նախքան հակամարտության սկիզբը Լեռնային Ղարաբաղի ազգաբնակչության 80-ից 90%-ը հայեր էին։ Փորձելով երկրամասը մաքրել հայերից, Ադրբեջանը սկիզբ դրեց հակամարտությանը։ Արցախյան հիմնախնդրին ռազմական լուծում չկա, արձանագրել է Փաշինյանը, բայց խաղաղությունը փոխզիջում է ենթադրում, իսկ Հայաստանը միշտ էլ պատրաստ է եղել փոխզիջման։ Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի մեկուսացման և շրջափակման քաղաքականություն է վարում, ի դեպ նաև Հայաստանի նկատմամբ։ Մենք Ադրբեջանին առաջարկում ենք Արցախյան հակամարտության հարցում հրաժարվել ուժի գործադրման որևէ հնարավորությունից։ Հարցին Հայաստանը շարունակելու է հավատարիմ մնալ Ռուսաստանին, թե փոխում է արտաքին քաղաքական ուղղվածությունը, օրինակ ՆԱՏՕ-ի կամ ԵՄ-ի կողմ։ Վարչապետ Փաշինյանը միանշանակ չի պատասխանել։ Նշել է, որ Ռուսաստանը շարունակում է մնալ Հայաստանի ռազմավարական գործընկերը, բայց նաև կարևորել է համագործակցությունը Իրանի, եվրոպական երկրների, Եվրամիության, նաև ՆԱՏՕ-ի հետ։ Գալով դեպի ներքաղաքական կյանք, Հայաստանի վարչապետը հակադարձել է հաղորդավարի դիտարկմանը, թե Թավշյա հեղափոխությունից հետո քաղաքացիների սպասելիքները չեն արդարացվել։ Փաշինյանը հիշեցրել է, որ 2019-ին Հայաստանի տնտեսական աճի ցուցանիշն ամենաբարձրն էր Եվրոպայում։ Երկիրը նաև բարելավել է իր դիրքերը միջազգային տարբեր վիճակագրություններում։ Դա վերաբերում է ժողովրդավարությանը, խոսքի ազատությանը, անկախ դատական համակարգին, հակակոռուպցիոն քաղաքականությանը։ Միջազգային ամսագրերը 2 տարի է Հայաստանը ճանաչում են որպես տարվա երկիր ժողովրդավարության և տնտեսության ցուցանիշներով։ Վարչապետ Փաշինյանը նաև չի համաձայնել, որ կորոնավիրուսի դեմ պայքարում մեր կառավարությունը ձախողել է։ Հաղորդավարի համեմատությանն էլի պատասխան, որ Հայաստանում կորոնավիրուսով վարակման և մահվան դեպքերը մի քանի անգամ գերազանցում են հարևան Վրաստանի ու Ադրբեջանի ցուցանիշները, Փաշինյանը հորդորել է ժամանակից շուտ գնահատականներ չտալ։ Դժբախտաբար ամբողջ աշխարհում համավարակի ցուցանիշները շարունակում են աճել։ Ինչու էր Հայաստանի վարչապետը Արցախում կազմակերպված խնջույքին մասնակցել առանց դիմակի, երբ ինքն է նախատում քաղաքացիներին հակահամաճարակային կանոնները չպահպանելու համար։ Այդ օրը մենք շարժվել ենք Լեռնային Ղարաբաղում գոյություն ունեցող կանոններով։ Ծանր զրույցը ծանրեր ու սուր հարցերով, չի շրջանցվել նաև սահմանադրական դատարանի թեման։ Փաշինյանը վստահեցրել է, որ իշխանության միակ նպատակն է ունենալ փոփոխված սահմանադրությանը համապատասխան բարձր դատարան։ Հայաստանի բարձրաստիճան նախկին պաշտոնյաներն էլ քրեական հետապնդման են ենթարկվում առանց քաղաքական պատվերի։ Այստեղ էլ իշխող ուժի խնդիրը վարչապետի պնդմամբ միայն դատական համակարգի անկախությունը ու օրենքի գերակայությունն ապահովելն է։ Անայ Թովանիսյան, Երկիրն Այսօր։